Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Չէ։ Գիտեք ինչ, անկախ ամեն ինչից, այս ամեն ինչը նախընտրական ինչ-որ քայլեր է։ Էս որ ձրի թոշակառուներն եսին փող չեն, բանա, որ պտի ձրի բուժվեն, բան, էդ էլ ա բան։ Էսա կտենաք, ընտրություններից հետո էդ պտի չլինի։ Սա ժամանակավոր բան ա։ Չէ, չենք օգտվի։ Մենք մեր փողը ոնց որ ուղարկենք Ադրբեջանը կամ Թուրքիան իր համար զենք առնի։ Մենք փողը տալիս ենք զենքի համար։ Նա զենք առնի, օրից որ զենք առնեմ, շատ ասնեմ, մի օր պտի նորից հարձակվի։ Հիմա նորից պտի Ամերիկան ինչի է մոտիկ-մոտիկ անում Ադրբեջանի հետ, զենք ա տալիս արդեն, որ Իրանի դեմ օգտագործի Ադրբեջանի։ Ով պտի տուժի, մենք պտի նորից մեջին տուժենք։ Չէ, ինձ թվում է, էս էլ ա ֆարշ, բան, ֆալշ քայլ։ Այդտեղից լավ բան չեմ նկատում։ Ու սպառազինությունը ոչ թե պտի, ոչ թե սպառազինություն, այլ անվտանգություն չպետք է էլի դնեն այդ հարևանից բենզիններ։ Ռուսաստանն էլ էր էլի հարևան, ինչ տարբերություն ընդեից թե ընդեից։ Հələ սա ինչ որտեղ թշնամի ա մեզ գալիս հոգեպես, նա գոնե էլի մի քիչ բարեկամ էր գալիս։ Էդ ա տարբերություն։ Թե չէ ուրիշից բենզին ներկրելը չեմ գտնում էլի անվտանգային լուրջ քայլ։ Չեմ օգտվում, տենց ասեմ։ Անձամբ ես չեմ օգտվում, որովհետև մենք ունենք գերիներ, որ հեսա տարիներով ադրբեջանցիների մոտ են ու չեն ազատում նրանց։ Եթե մարդը ուզում է խաղաղություն իր հարևանի հետ, թող այդ գերիներին ազատի։ Մենք մեր պետության մեջ նրանց դատաստանը կտեսնենք, եթե պետք լինի, ով մեղավոր է, նրան կդատապարտենք, ով չէ, կազատենք։ Դե գիտեք ինչ, բոլոր դեպքերում շան հետ ընկերանում ես, փայտը ձեռիցդ պիտի չգցես, որովհետև ադրբեջանցին այն մարդն ա, որ նրան վստահել չի կարելի, նրան հավատալ չի կարելի։ Շատ զգուշությամբ պիտի այդ ամեն ինչը արվի։ Ամեն րոպե Ադրբեջանը կարա ամեն ինչի ընդունակ ա։ Չէ, չէ, չէ։ Թշնամու հետ բոլորովին չես կարա բարեկամություն անես։ Այդքան բան է, որ նայում ենք, չէ, ջաններս ցավ ա տալի։ Ոնց կարաս նրա հետ բարեկամություն անես, ինքան վատ բաներ արել են, ոնց ասեմ, ես չգիտեմ։ Բենզինի փոխարեն թող մեր գերիներին բերեին։